Evropa e xorti a sera ca cangazma care putin neri mijaz gain hans naxam bina xaga jan mari hait tikel xabarat spat vira kutiona hai stanu megat nabum. Evropa e xorti hanun jogovert havarutiana pagai hama jogovi shurjanak nerum. Evra xorti bar strasti jan pashtoni ain yev nerate gakali nesurun tuneler bar gavac hai stan kusak tutian naxaga gagik zarukiana. Vokchunelo fiurerin bah kana xaga hnan gatzat porura xat destan lerant hai stanum. Fiurer nax nerka atreti nesurerin yerevanu mantatu hama jogovi ashqatank nere. Tegak atreti bor hama jogovin masnak tumen. Evropa e xorti antam yerkneri yev evra Խորթի բարձրաստիճան մի շարք պաշտոնյաներ, քաղաքական ու հասարակական գործիչներ, նախատեսված է եղել նաև ԵԽԽՎ նախագահ Մևլութ Ջավուշօղլու այցելությունը, սակայն նրա ժամանումը տեխնիկական պատճառներով խափանվել է։ Եվրոպայի խորթի հասարակական կազմակերպությունների միջազգային հանձնախմբի նախագահ Ջան Մարի Հեյթն իր խոսքում նշեց, որ իրենք ծանոթ են եվրոպական գաղափարների տարածման գործում Գագիկ Ծառուկյանի ունեցած մեծ դերակատարմանը և այսօր առաջարկ ունեն։ Առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել հանդիպման հնարավորության համար, պարոն Ծառուկյան։ Ես ծանոթ եմ ձեր գործունեությանը և պատահական չէ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եվրոպական ինտեգրացիայի հարցերով մշտական հանձնաժողովում աշխատանքների ակտիվ մասնակցության և ղեկավարման արդյունավետության, երիտասարդ քաղաքական գործիչների և սերնդափոխության գործընթացի աջակցման և հայաստանյան հասարակական քաղաքական դաշտում եվրոպական ավանդույթների տարածման համար 2009 թվականին ձեզ շնորհվեց տարվա լավագույն եվրոպացի մրցանակը։ Մենք գիտենք, թե դուք որքանով եք կարևորում եվրոպական կառույցներին անդամակցությունը և կուզենայինք, որպեսզի Եվրոպայի խորհրդի հասարակական կազմակերպությունների միջազգային հանձնախմբում Հայաստանը ևս ներկայացուցիչ ունենար։ Ողջունելով այս առաջարկը, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը շեշտեց, որ իրենք ևս շահագրգռված են, որ հայ երիտասարդները բավարար չափով ներկայացված լինեն եվրոպական կազմակերպություններում և արդյունավետ աշխատանք իրականացնեն միջազգային համագործակցության ծրագրերի շրջանակներում։ Մեր ապագան մեր երիտասարդներն են, ես ամեն ինչով պատրաստ եմ աջակցելու, հնարավորություն ընձեռնելու, որ ասենք թե մեր ներկայացությունը լինի, համագործակցեն, ու հիմնականում մեր նույնպես նպատակն է եվրոպական գաղափարների տարածումը լինի մեր երկրում, որ կապ լինի, ինչքան որ շփումը մեծ լինի, արդեն այդ կապը ավելի կամրապնդվի, լսելը ուրիշ բան է, անմիջապես ճանաչելը դա ուրիշ է, մեր ցանկությունն է դա։ Իսկ դրա համար, եթե իրենք այդ հնարավորությունը տալիս են, ես էլ աջակից կլնեմ, հնարավորություն կտրամադրեմ մեր երիտասարդությանը, որ կարողանանք ներկայացնել, համագործակցել, ես իմ վրա կվերցնեմ այդ ամեն ինչ այստեղ կազմակերպելու և անցկացնելու համար։ Ի պատասխան Եվրոպայի խորհրդի հասարակական կազմակերպությունների միջազգային հանձնախմբի նախագահի տեղակալ Վեզել Ֆիլիզն ընդգծեց. Ես պատրաստ եմ ամեն ինչ անել, որ երիտասարդների միջև կապերն ամրապնդվեն և ձեր իրականացրած աշխատանքները ներկայացված լինեն եվրոպական մակարդակով, նշեց հանձնախմբի փոխնախագահը։ Իսկ ավարտին, որպես վերջաբան, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահն ամփոփում է. Կա ցանկություն և կա հնարավորություն, մնում է միայն աշխատել։